Գյումրին ու գյումրեցին սովոր են եղանակային անակնկալներին, բայց երեկվա տեսարանը զարմացրել է նույնիսկ նրանց։ Ամռան մի 3 կողմ վերածվել է իսկական աղետի, 3 տեղաց հորդառատ անձրևի և կարկուտի հետևանքով Գյումրին կաթվածահար է եղել։ Դե իսկ իմ թիկունքում կարկուտի հետևանքներն են, որոնք այսօր դեռ հավաքում են։ Նշեմ, որ 3 տեղացած կարկուտի հետևանքով վնասվել են ոչ միայն քաղաքացիների տները, մեքենաները, այլ նաև քաղաքացիները ստացել են տարբեր մարմնական վնասվածքներ։ Գյումրիի քաղաքապետարանն աղետաբեր կարկուտի հետևանքները գրեթե մաքրել է փողոցներից։ Երթևեկությունը վերականգնվել է հայրաքաղաքում, բայց կարկուտի բերած սարսափելի հետևանքները դեռ չեն մաքրվել Ղարիբջանյան փողոցի բնակիչների տներից։ Ես վազելով եկա երեխաների մոտ, որպեսզի վերցնեմ այդ ընթացքում ավելի մոտապես մի 30 սանտիմետրի չափ կար էլի ջուրը։ Փոքրիկ 3-ամյա տղայիս վերցրեցի օրորոցից, սկեսուրս այդ պահին արդեն մեծ ջրի հոսք եղավ, երևի այդ ընթացքում կոտրվեց դուռը։ Այն, ինչ երեք այս ընտանիքն է ապրել, հոլիվուդյան ֆիլմ է հիշեցնում, ժանրը ֆանտաստիկա։ Ես երեխայից հետ այսպես ընկա, այդ ջրի ամբողջ այդ ծավալը, երբ որ բարձրացա, ծավալը այնքան էր բարձր, որ կամոտը բարձրացել էր, կամոտը շրջվեց իմ եւ երեխայիս վրա։ Այդ պահին ես գրկեցի երեխային իհարկե, որ չվնասվի։ Կարկուտն ու անձրևը կոտրել են տան դռները, ապակիներն ու լցվել են երեխաների ննջասենյակ։ Այստեղ փոքրիկ տղաս է 3-ամյա, այստեղ դուստրես է 7-ամյա դուստրս, այստեղ 5-ամյա դուստրս էր։ Այսպես այդ պահին, որ ես տղայիս վերցրեցի, ջուրը միջև այստեղ էր, թափվում էր, բայց այդ երևի, որ մեկից մեծ հոսք եղավ, կոտրվեց ապակին կոտրվեց եւ այդ ամենը այսպես լցվեց, արդեն ամուսնուս հետ որ վերցնում ենք, միջև այստեղ ենք, տղայիս հետ այստեղ ընկա։ Թորների կյանքը փրկելիս ընտանիքի տատիկն ընկել կոտրել է ձեռքը։ Մայրը դստեր հետ խեղդվելուց է փրկվել։ Այ այս հատվածում էր սկեսուրս մոտեցավ, այստեղ կամոտ կար, այդ կամոտը ջրի այդ մակարդակը այնքան էր բարձրացել, որ կամոտը բարձր էր, լողում էր տան մեջ, այստեղ տղաս էր կիրկս այդ շրջվեց իմ վրաս, այսպես ծածկեցի, սկեսրոջս հանձնեցի, ինքը տարա, որ մենք վերադառնանք երկու երեխաների հետևից, ինքը այստեղ ընկել էր, այդ պահին արմունկահոտը վնասելով։ Մի քանի րոպե էլ ուշ հասնեին երեխաների սենյակ, ողբերգությունը կանխել չէր ստացվի, սարսափն աչքերին է պատմում երեխաների մայրը։ Եթե այնպես ստացվեր, որ մենք քնենք, որտեղ մենք պատրաստում ենք արդեն քնել, երեխաները քնած էին։ Միգուցե եւ այդ ընթացքում ամբողջ ջուրը կլցվեր եւ երեխաներն էլ չեն կարողանա այդտեղից հանել։ Երեխաներն այս տանն այլևս ապրել չեն կարող, ժամանակավորապես այլ տուն են տեղափոխվել, բայց անդադար զանգում են մորն ու հարցնում ինչպես է զգում իրեն։ Երեխաների հիշողությունից միջադեպը ջնջելու նպատակով մայրն էլ ասել է ֆիլմ ենք նկարում, չվախենաք։ Արդեն երբ որ մոտեցանք, որ դուրս պետք է գայինք, դռները ներս էր փակվում եւ այդ ջուրը միջև մեր այս աթված արդեն փակել էր, դուռը փակվեց։ Եվ այդ ժամանակ կարելի ասել խուճապ սկսվեց իմ մոտ, մտածելով որ եթե մի քիչ էլ բարձրանա, չեն կարողանա դուռը բացել։ Միլիոնների վնաս է կրել այս ընտանիքը, 2 հարկանի տան առաջին հարկը հիմնովին նորոգման կարիք ունի։ Դեպքի պահին փրկարար ծառայությունն է հասել օգնության։ Կողքի հարևաններն իրենց տան ջրհեղեղը թողել եկել են մյուսներին օգնելու։ Ինչ ասեմ, այս էր նոր ենք, որտեղ մի քանի տարի առաջ եղել էր ամբողջ պատերը բոլորը քանդեցինք, նորից ամբողջը նորից վերանորոգեցինք, պատրաստվում ենք նոր վերանորոգման հաջորդը այստեղ էինք, որտեղ այստեղ էլ է շատ վնասված։ Մյուս տանտերերը, որոնք դեռ հավաքում էին աղետի հետևանքները, կատակելու սիրտ ունեին, ասում են, որտեղ Գյումրին, այնտեղ աղետ։ Վեդրոյի պարերն էր, սուսերով բարի պես։ Ոնցան արավիրք էր էլի։ Ես 68 տարեկանին ես առաջ անգամ նման բան տեսա։ Չէի տեսել։ Մեր տունը կոնկրետ, այս բան մենք չենք տեսել, առաջի անգամ։ Ուրեմն կրիշի վրա 50 սանտի երևի փագեց դեմը լրիվ ու այդ ամբողջ ջուրը հետ տվեց։ Ու կրիշը մի քիչ
պարկած դիրք ունի, երևի լեցեց հետ սա։ Ես նման բան չէի տեսել։ Գյումրու կոմունալ բաժնի փորձագետն ասում է աննախադեպ տեղումներ էին, նախկինում եկած կարկուտներն այսչափ վնաս չեն հասցրել։ Տարիներ քանի որ 5 կոմունալի բնակավարի մասնագետներից ենք, ունեցել էինք նմանատիպ մեծ մասշտաբի տեղումներ, բայց նախադեպը չէր եղել Գյումրի քաղաքում գիշերվա ժամին եւ մեծ քանակություն ջրի հոսքով հիմնականում ցածրադիր հատվածներում եղան ջրի մեծ կուտակումներ, դա կարկուտի մեծ քարակի կարկուտի դեպք էր վնասներ, ինչպես նախորդ տարիներին նմանատիպ եղել է կամիններից, կարկուտից կդուրների, պատուհանների, ապակիների կոտրվել, կարելի ասել, որ այս անգամ մենք այդպես մեծ վնասներ չունեցանք։ Քաղաքապետարանը շարունակում է մաքրման աշխատանքները, հավաքագրում է վնաս կրած քաղաքացիների տվյալները։ Բացի Գյումրի քաղաքից ահռելի վնաս են կրել նաև գյուղական համայնքները։ Մեր ունեցած տեղեկություններով հիմնականում գյուղական շրջաններն են մեծ վնասներ կրել, Աղոյրան համայնքներն, Ղարիբջանյանն է, Ազատանի այդ կողմերը մեծ լուրջ վնասներ են կրել գյուղացիները։ Այո, բերքի նկատի Բերքը եւ արդեն շրջանի տեղյակ ենք, հիմա գիտենք, որ շատ դուրս կորուստներ կա։ Գյումրիում, ինչպես Երևանում, ջրահեռացման համակարգի խնդիր կա։ Տարբեր ժամանակներում համայնքը դիմել է կառավարությանը հարցին լուծում տալու խնդրանքով, սակայն ապարդյուն։ Եղած համակարգն էլ հին է, ինչքան էլ մաքրենք, լուծում չի, ասում է քաղաքապետարանի աշխատակիցը։ Սեդա Մակարյան, Տարոն Ղանդիլյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։